Տաթև, դուք այսօր նամակ հանձնեցիք երկու ընդդիմադիր խմբակցությունների ղեկավարներին այն հայտնի թեմայով, որ Հովիկ Աղազարյանը սոցցանցում վիրավորել էր ձեզ նամակագրությամբ։ Ինչ եք ակնկալում այս դիմումով։ Սկսեմ նախապատմությունը նրանից, որ ինչու երկու ընդդիմադիր պատգամավորներին, որովհետև ղեկավարներին խմբակցությունների, որովհետև մնացածները ուսապարկերից մեծ ակնկալիքներ չունեմ, դրանից մեկն է դե Հովիկ Աղազարյանն է, որ Վերանը շահ է տալի, եւ ասեմ, որ Հովիկ Աղազարյանը միակը չէ, որ նման վարքագիծ է դրսեւորում, Զարա Բաթոյան եւ Լիքա անուններ կարող եմ քննարկել եւ դրա համար իրանցից մեծ սպասելիքներ չունեմ, իսկ թե ինչ սպասելիքներ ունեմ ընդդիմադիր երկու խմբակցություններից, ես ասեմ, որ մեծ ակնկալիքներ ունեմ, որ այս հարցին անտարբեր նախ չեն անցնի եւ իրանց կարողացածի չափով կանդրադառնան եւ ինչ որ պետք է այս հարցի շուրջ անելիքները եւ իմ խնդրանքին, այսպես ասած, անտարբեր չեն լինի, որովհետեւ մենք հանձինս ես նրանց հետ պայքարի ճանապարհ եմ անցել եւ անցնելու եմ, և նաև այս ամեն ինչին դեմ, որովհետև արժեքները նսեմացնում են, կանանց են վիրավորում, սա բոլորիս խնդիրն է, որովհետև հարց է, թե հաջորդը ում կհայհոյի Հովիկ Աղազարյանը, հաջորդը ում վրա կտքի Ալեն Սիմոնյանը, հաջորդը ում ակաժները կփորձեն կտրել, հաջորդը ում ձեռքերը կջարդեն, ոտքերը կջարդեն, եւ այսպես սա, այսպես ասած, ոչ թե միայն իմ անձի խնդիրն է այստեղ, այլ այն խնդիրն է, որ իրենց ամենաթողությունը հասել է, չգիտեմ ուր, հասել են իրենք առհասարակ ամբարտավանության գագաթնակետին, եւ ես այն քաղաքացիներից եմ, որ այդ ամենի հանդեպ անտարբեր չեմ, ասեմ, որ նախնական իմ ու Հովիկ Աղազարյանի զրույցը, որը սահմանափակվեց նրա սեռական բնույթի հայհոյանքով, սկսել է այնտեղից, որ մինչ այդ Հովիկ Աղազարյանը երկու հոգու նմանատիպ նամակագրություն է, երկու հոգու հետ նմանատիպ նամակագրություն էր ունեցել, դրանից վրթովված եմ ես Հովիկ Աղազարյանին դիմել, սթափության կոչ անելով, և արդյունքը արդեն հայտնի է։ Հովիկ Աղազարյանը ասում է, որ այդ նամակների հեղինակը ինքը չէ, իր աջակցի կոտրել են, որքանով է սա արժանահավատ։ Սա բացարձակ արժանահավատ չէ, եթե Հովիկ Աղազարյանի էջը կոտրել էին, Հովիկ Աղազարյանը ԿՊ-ին հարիր պահվածքով միանգամից կդիմեր բոլոր, չգիտեմ, իրավապահ մարմիններին, ինչքան տեղ կար, որ կարելի էր դիմել, կդիմեր ԱԱԾ-ին, դե իրանք սովոր են իրանց ղեկավարի հետ ԱԱԾ-ին էլ սատանան բռնել, պաստառներ պոկել, չգիտեմ ինչ հանձնարարականներ ասես տան, հիմա էլ ասելու են, տեսեք ով է Հովիկ Աղազարյանի էջը կոտրել, մենք ունենք այդ փաստ նման պատմություններ, չէ, և բացառում եմ այս փաստը, և եթե Հովիկ Աղազարյանի էջը կոտրել էին և նա չէր գրել, գոնե կարող էր ասել, ներողություն եմ խնդրում անհարմար իրավիճակի համար, այո, անհարմարություն ենք պատճառել այդ կանանց, ամեն դեպքում մենք ընդդիմադիր ենք, ընդդիմախոս ենք, ինչ ենք, մենք կին ենք, և ունեինք վրթովվելու օրինակ, որ Ադրբեջանից մեր եղբորը սպանած մեր թշնամուց ներողություն է խնդրում ինչ-որ դրոշը այրելու համար։ Մենք վրթովելու իրավունք ունեինք, բայց նորից եմ կրկնում, ես այդ նամակագրությունը սկսել եմ նրանից, որ ես պաշտպանել եմ մի ինձ ծանոթ աղջկա, այսպես ասած, պատիվը, որ ամենավերջի սեռակաղց բնույթի հայհոյանք էր գրել Հովիկ Աղազարյանը։ Եթե հաջողվի էթիկայի հանձնաժողով ձևավորել այս հարցով, ձեր ակնկալիքը ո՞րն է, որ ներողություն խնդրի, թե մանդատը վայրկնի Հովիկ Աղազարյանը։ Դե միանշանակ իմ ակնկալիքները, այսպես ասած, ես մի կողմ եմ դրել, եթե ես ընկնեմ ինձանից ներողություն խնդրելու, բայց Հովիկ Աղազարյանը մանդատը վայր դնելու եւ այլ եւ այլ, արդեն կդիտվի որպես սեփական ամբիցիաներ, որպես սեփական վիրավորանքի հետ չհաշտվող, ոչ, այդպես չի, ես ուզում եմ այս թեման քննարկվի հանձնաժողովում, որ մնացած անդամները, որոնք իրենց նման վարքագիծ են դրսևորում, մնացած անդամների եւ բոլորի ականջին օղ լինի, որ մյուս անգամ բերանները բացելուց իմանան ոնց են բացում, թե են բացում, որ իրենց անհարմարություն են պատճառելու, որ իրենց հետևից ընկնելու են, որ իրենք լրատվամիջոցներով խայտառակ են լինելու, չգիտեմ ինչ ձևերով բաներ են ուղարկում, որ մարդը Հովիկ Աղազարյանը ընտանիք ունի, ես ունի, են ունի, բա մենք ընտանիքներ չունենք, որ մեզ հայհոյում են,
Բայց մեկ ընտանիքներ չունի, որ թքում են վրները, բայց մեկ ընտանիքներ չունի, որ մասսական ակաժներ են կտրում, ոտք են ջարդում, չունենք մենք ընտանիքներ, մենք էլ ունենք ընտանիքներ, եւ առը եւ երկրորդ, Հովի Կաղազարյան եթե ընտանիք ունի, ինքը պետք է իր ընտանիքի մասին մտածելով, չգիտեմ, նորից եմ կրկնում, պապիկիս թայ մարդը նման բերանը, նման կեղտո ձև չբացի, ես Հովի Կաղազարյանին երևի ասեմ, ինքը ունի տղա, թոր, աղջիկ, կին, որ իր կնոջը, աղջկան, տիկնոջը, թորանը, ինչու՞ չէ, նման ձևով ասեի, նման բառեր ասեի, դուրը կգար, ասում է հասել է մարդու ընտանիք այդ նամակագրությունը, բա թող ընտանիքը տենա ինչա իրանց Հովի Կաղազարյանը. Հաթև մենք նկատեցինք, որ ազգային ժողով գալու ճանապարհին դուք, այսպես ասած, փոքրիկ միջադեպ ունեցաք Վիլեն Գաբրիելյանի հետ, քաղաքական պատգամավոր, ինչ էր տեղի ունեցել? Դե ես իրենց որտենում եմ, անկեղծ ասած, մանավանդ այն դեպքում, որ նա ուզում էր գնալ Ադրբեջան, ինչ-որ նման բաներ էր ասում, խաղաղության քարոշչություն է անում, և իմ նման մարդը, պատկերացրեք, նրան ծառերես հանդիպում է. Շատ զարմանալի է, որ իրանք հլը կարողանում են, դեռ կարողանում են փողոցներով հանգիստ քայլել, համենայն դեպս իմ կողքով ազնելով նրանք չեն կարող հանգիստ քայլել. Դե ասեց, որ գնում եմ Ադրբեջան, ասում եմ, ինչ չես գնում Ադրբեջան, ասում գնում եմ. Դե ասում է գնում եմ Ադրբեջան, բայց հավանաբար նա գնում էր, օրինակ երկար ոտքով չէր կարող քայլել, մոտակա ինչ-որ տեղ, չէ, հա, իրանք արդեն Երևանի կենտրոնը Ադրբեջան են համարում, սենց ինքը կենտրոնում շրջում է, ասում է գնում եմ Ադրբեջան, լավ, ասենք դա իրանց վարքագծին բնորոշ, մնացածը երևի լսեցիք, ես էլ ասեցի դե Նիկոլին հետները տարեք, չնայած ուր տանեն, իրանց ասած Ադրբեջանը չակերտավոր, որ իրանք համարում են Ադրբեջան, Նիկոլը հիմա նստած է Երևանի կենտրոնն. Շնորհակալություն.